Նարեկ, սրտի խոսքերից խոսք Աստծո հետ, բան ժ-ա։ Եվարդ, ես հետինս դավանողների բարիքներից ունայն մտքիս աչքերով դիտելով սկիզբն իմ եղելության, որը տեղի ունեցավ արարչի ձեռքով անեությունից, հավատում եմ, լիահույս, թե Հիսուս Քրիստոս կարող է անել ինչ որ կամենա, քանզի հավատացի ուստի և խոսեցի, Պողոսից խրատված և սովորած Դավթից, ուրեմն այժմ թող նրանց կենդանի աղոթքն ինձ օգնի հավատքով ճանաչել նրան ճշմարտապես և նրա հարության, զորության նստ առաքյալի, հաղորդակից լինել նրա չարչարանքներին և այն բոլորը, որոնք հիշում են հաջորդ տողերով։ Կցորդը սրան և ուիջ նմանատիպ հավատալ նիսկապես է և այն նոր փոփոխության, որով մեղավորը դուրս է գալիս քավված, չարագործն արդարացված և անմաքուրը սփված, և անքավելի մահացու մեղքով անցավորս ես անդատապարտելի երանության և ստրկական կապանքների ձերծ երկնավոր ազատության տիրացած Եվ ինչ կա արդյոք, հա՞, ի՞նչ բացում եմ, չի՞ մարդում եմ սենցավում, հա՞, Եվ ինչ կա արդյոք ավելի չգնախ, քան սիրտն այն մեղավորի, որն իր միտքը գտած տարակուսանքի թանձր խավարից և Աստծո օգնության ստացած, երբ մի կողմից մարմնապես ծիծաղում է, մյուս կողմից հեծում հոգեպես, այդպիսին թե պետ գերագույն բարձագույնից նորագյուտ և անհերքելի մեղքերով ծանրաբեռնված, սուզված է խորը կործանման կուբի անդունդ անհատակ, սակայն փրկա վետ կյանքին մոտեցնող նշխարը ունի, որպես լուսեղեն մի կայծ իր մտքում և հոգում պահած, ինչպես թանձրացած, թանձրամած, հուրն այն նշանավոր և զարմանալի։ Հրամանով վեհի մակարդած հրաշքով, խորունք հատակում նիհիրող ջրհորի, ուստի և ահա թաղցալի իսպար մեղավորը հեկ, որ կործրել է բարին գտնելու ակնկալությունը, ուզ զրկվել շնորի համարձակությունից, կարող է հուսալ, թե կրկին անգամ հասնելու է նա նախապես իրեն պարգևած փառքի զարդարանքներին, զի Աստծո կողմից է պատրաստվում նաև այս, որ գործադրվի սույնի վերաբերմամբ, քանի որ սա ամենահնար տվողի զորությունն է ավետարանում, որով հաճելի խունկ է հոտոտում Աստված, քան ամենաանուշ բույրերը բոլոր, քան խունկ նայն, որ մանր աղալով երբեմն խորանի համար էին պատրաստում, իսկ համակերպ այն հոգիներին, որոնք զղջումով խոնարվել են վար նույն նմանությամբ իրար միանալու, ըստ որում և փրկիչը բոլորի կուրերից ոմանց հարցնելով, թե հավատում եք, որ ես կարող եմ ձեր աչքը բանալ, լույս չպարգևես նրանց աչքերին, ինչև նրանցից հաստատ հավատքի գրավական չառավ, ինչ է մեզ համար ավելի անհույս, քան թե հավատալ, ճիշտ ասի, անլույս, քան թե հավատալ, անհույս, թե 4 օրվա մեռելը կարող է կրկին կենդանանալ, և սակայն կանայք հավատքով լցված, որոնք ընկան ոտքերն արարչի, տեսան անհապաղ Աստծո փառքի ապացույցը պարզ, երբ նրանց եղբայրը կենդանացավ, իսկ այն մասին մեղանչումից վերջել մնում է շնորն անկապատելի,
Անկապտելի։ Անկապտելի։ Կան հզորակույն վկաներ նախ Ենովքն ու Ահարոնը, ապա նրանցից հետո Դավիթը եւ Պետրոսը դարձյալ, որոնց հետ նաեւ Եղիազարը կրտսեր, որ ողորմություն գտնելով Մեծան Աստծո կողմից վկա հանդիսացավ մեծագույններին, ավելորդ է առայն հիշել և առակը անառակ որդուն, թողնում եմ որնիկին, որ տիրոջից կովվեց, և մաքսավորին, որ բարեգործից հիշատակվեց, նաև երջանիկ այն ավազակին, որը վերջին շնչում պսակվեց շնորի իր ավատքի, և նույնիսկ նրանք, որոնք մասնակից եղան արարչի սպանմանը, որ հանցանքների ամենեն անքնելի է, դրանցից անքավել է, դրանցից էր ինքը Պողոսն ընտրյալ, որ առաջիններ անօրենների մեջ մի ժամանակ, դրանցից ոմանք, որոնք օրենքի ճանաչողությամբ հանդերձ գլորվեցին, քան օրենքից առաջ ապրողների առաքելությունը, կանգնեցին կրկին նախկին կյանքն իրենց հազարապատիկ գերազանցությամբ, իսկ նա, որ նախքան օրինակի տրվել է ավանդություններ պահել հայրենի և ավելի մոտ է եղել հավատքի սկզբնահոր պատվիրանին, և նախամարդու մեղապարտությունը իրենը համարելով, դուժել էր այն իր դաժանակին տառապանքներով, քավություն գտավ ոչ թե հողի տակ թաղելով, այլ հզորապես հաղթահարած բռնությունը մահվան, իր չարչարելի մարմնով դեպի երկինք փոխադրվելով, հանդիսանալով բանակներին կյանքի կարապետ, իսկ ոմանք դեռ իսկից կարծո։ Այսալի մոտ բացի։ Իսկ ոմանք դեռ խակ տհաս հասակից, բարությամբ տարված, երբ տարիքն իրենց առան կատարյալ, ոչ թե թափվեցին բարձրությունից վար, այլ աշխարհին կյանքի դժնդակ դժվարությունից, բարձրացան դեպի կամարն երկնքի, և եթե կանխապես կարելի եղավ չարերին դարձի բերել վերստին, և մեր հողանյութ գոյությունը փոխել ոսկեղենի, պատկեր նարքունի կերպարանքին մեր ի պատիվ նկարած խորքը մեր հոգու քանդակներով արքայական մեր բնությունն անկորուստ և անփոփոխ և դավադրության դեմ անպարտելի, ապա առավել հուսալի է այժմ աղոթքը և անողոք և անծածկույթ, շնորհած հայտնությունը, ինչ ուխտած մեր Տեր Քրիստոսով, ինքը լինելով հաշտարար միջնորդ և երկնային անմահ կենդանի ու մշտնջենավոր բարեխոս, որով հաստատուն կմնա մեր մեջ տիրոջ խոսքը միշտ, ըստ Մարգարեի ուխտ խաղաղության և կնիկ հաստատության, ուրեմն և ես այս ճշմարտագույն կրոնի անփոփոխ վճռի և արարչավանդ պայմանի համաձայն, ահա, հավատավորի իմ շրթունքներով համբուրում եմ ճշմարտությունն այս խոսքի
եւ հույս ունեմ Փառքի շնորին արժանանալու, քանզի արդարև եւ Աստված ինքն է մեզ արդարացնում, ոչ ոք չի կարող մեզ դատապարտել ըստ հաստատ խոսքի արքայական առաքելական։ Այս պայծառ գծագրված վստահության ապավինացը հականգուն եմ կործանյալս դարձյալ և դշվարացյալս հաղթող մոլորյալս կգան դինարաշտիվան։ Մոլորյալս կգան կինենար դարձի ամենաթշվար չարագործս դեպի լույս, մահվան մատնվածս դեպի կյանք, ապականությամբ վաճառածս դեպի շնոր, ժողկային գործերով տարածս դեպի լույս, երկրասեր անասնա եղծաղծ դեպի երկինք, կրկնակի մոլորյալս դեպի փրկություն, մեղքերով կապկիրկալս դեպի հանգստյան խոստում, անբժշկելի վերքերով վարանածս դեպի դեղն անմահական, ստամբակալս վարագարաբար դեպի սանց զսպողական, հերացյալս վարատական դեպի կոչում, դժնկան կամակորս դեպի հեզություն, ընդիմախոս այյողս դեպի ներում, և այս բոլորը շնորհիվ Հիսուս Քրիստոսի և նրա հոր հզոր և ահավոր և ճշմարտություն Հոգու անունով բարի կամքով, որոնց օրհնաբանության իսկությունը և մի աստվածածությունը և զորությունը և արքայությունը և մեծությունը Փառք Հավիթյանս, ամեն։ Նարեկ, սրտի խոսքերից խոսք Աստծո հետ։ Եվարդ, քանզի զղջման նախընթաց գլուխներում հուսահատության խոսքերով լքվեցի սաստիկ և տարակուսանքի հեծանով մահու չափ ծաղկեցի ինքս ինձ, ուստի և այստեղ վերադառնալով հույսին վերստին համարձակվեմ պիտի գուտ շարժել ես, Սուրբ Երրորդությանը մեղավորիս օգնության կանչելով, գիտեմ, որ եթե օրհնաբանեմ ես և դավանեմ արածներին, բոլոր կյանք տվող Աստծուն և ընտանի ձայնով կանչեմ անուն նահավոր շնորհապարքև բարերարի, նա կենթանություն պիտի տա անշուշտ ինձ մեղավորիս, ըստ Մարգարեի կանխասացության, թե ով որ կանչի տիրոջ անունը, նա պիտի ապրի։ Իսկ ես ոչ միայն կանչում եմ նրան, այլ հավատում եմ նրա մեծությանն ամենից առաջ։ Ոչ թե գալիս եմ խնդրելու նրա պարգևները ես, այլ նույնիսկ իրեն, որ կենթանությունն է ճշմարտապես, շնչառությունն իսկ առանց որի չիք շարժում և ընթացք, ոչ այնքան հույսի հանգույցով, որքան սիրո կապով եմ ես կապվում նրան։ Ու ոչ թե տուրքի, այլ այն տվողի կարոտով եմ ես վարվում շարունակ, ոչ թե Փառքն է ինձ համար անցկալի, այլ հառավորյալն է համբուրելի, ոչ թե ապրելու կյանքի փափագով, այլ կենարի հիշատակով եմ տոչորվում ես միշտ, ոչ թե վայելքի տարփանքով եմ ես հեծում ողբաձայն, այլ այն կազմողի տենչանքովն եմ խոր հառաչում սրտանց, չեմ փնտրում հանգիստ, այլ աղաչում եմ երեսը տեսնել հանգստարարի, ոչ թե հարսանքատան խնջույքի, այլ փեսայի անձկությամբ եմ մաշվում, որի զորության շնորհիվ վստահ ակնկալությամբ հավատում եմ ես աներկմիտ հույսով, որ վերոգրյալ մեղքերի բեռներն ունենալով հանդերձ, ապաստանելով ամենակարողի ձեռքին, ոչ միայն պիտի հասնեմ քաղության, այլ պիտի տեսնեմ իրեն ընդունելու գուտն ու ողորմությունը և ժառանգելու երկինքը նրա, թեև հույժ մերժելի է։
Եվ դամոթահար սաստիկ ու կորագլուխ գրչովս, որ խոսքի միջդորդ է դառնում ամուր կողպիքով փակված, պապանձված իմ շրթունքներին, չկարողանալով շարժել լեզուս անհամարձակ պավատանքների նոր երգեր ահա պիտի երգեմ, ոգեմ ես, ի վեր ուղերցված իմ աղիողորմ հառաչանքների աղաղակներով, ընդունիր սիրով Տեր Աստված հզոր, աղաչանքներն իմ դառնացած սրտի քաղցր գտությամբ մոտեցիր դու ինձ ամոթահարիս, Հարատիր ամենապարքի անութալի տխրություններս, վերցրու ինձնից ողորմած անտանելի ծանրություններս, հերացրու հնարագետ սովորություններս մահացու, խափանիր միշտ հաղթող հրապուրները խափողի, բանից վերնային մառախուղը մոլորեցնողի, կասեցրու կեցուցիչ ընթացքը կորուստչի, ցրիր ծածկատես չար հնարքները կապկապողի, խորտակիր անքնին հարցակումները մարտնչողի, դյառնագրիր անունովդ լուսացույց երթն իմ հարկի, պարփակիր քո ձայնով առաստաղը տաճարիս, գծագրիր քո արյունով սեմը սենյակիս մուտքի, դրոշմիր քո նշանը աղոթյալիս ճանապարհին, ամրացրու քո աչով խշտյակն իմ հանգստի, զերծ պահիր թակարներից ծածկարանն իմ անկողնի, պահպանիր քո կամքով տառապած հոգիս, անխարդախ արա քո շնորած շունչը մարմնիս, կանգնեցրու շուրջն իմ բար երկնային քո զորքերի, որպես դիմամարդ դևերի գնդին, տուր հանգիստ բերգրալի մահահան գույն նիրհիս խորին գիշերում, բարեխոսությամբ Սուրբ Աստվածածնիդ և բոլոր ընտրյալների, տեսությանս պատուհանները, որոնք մտքի զգայրաններ են, ամփոփիր այնպես ու պարուրիր, որ պաշտպանվեն միշտ անսասանելի կենցաղական հոգսերից բոլոր անրջական երազներից, խռովահույս ծփանքներից ու ցնունքներից խենթ ու խոլական, ու հիշատակով աներկբա հույսիդ մնան անվնաս, որպեսզի երբ սթափվեմ իմ ծանր քնից, ամենազգաստ արթնությամբ և հոգենորոգ զվարթությամբ կոդեմ արձանացած աղաչանքն այս իմ հավատքի բուրմամբ, ով ամենօրնյալ թագավոր անճար պարքերի, երկակցելով երկնագումար հարաբանող խմբին, քո բարձունք նիվեր առաքեմ արքես, զիպարավորյալ ես դու արարածներից բոլոր հավիտյանս հավիտենից ամեն։ Սրտի խոսքերից խոսք Աստծո հետ բան ժգ։ Աստված բարերար, հզոր ահավոր, շնորհատու բարի դու հայր ողորմած, անունդ անգամ քո մեծությունն ու գտությունը և քո մտերմությունն է ավետարանում, քաղցր ես դժնիների և անգողների համար, քեզ հետ որդիդ էլ նման է միշտ քեզ, ձերքիդ պես նրա ձերքն էլ զորեղ, անժամանակ տերությամբ ահեղ, քո արարչությամբ ինքն էլ բարձրացած, նաև Սուրբ Հոգին քո ճշմարտության բխելով քեզնից անսպառ օրեն, իբր աստվածային կատարյալ իսկություն և էություն մշտընջենական, ըստ ամենայնի հավասար է քեզ և իշխանության փառակից որդուդ
երյակ անznավորություն համակ անքնին հատուկ առանձնացումով տրոհված անձեր, բայց միավորված համազուգությամբ, նույնագո բնությամբ տիրապես անշփոթ եւ անանջրպետ եւ նույն կամքով եւ գործակցությամբ ոչ մեկը մյուսից հավաքագույն չէ եւ ոչ էլ միակընդհարտ նույնիսկ մեկ մյուսից նվազ երբևից է այլ իբրև պատճառ երկնային սիրո անստվեր լույսի հայտնված մեր մեջ սրբացածության միակ պսակով անսկզբնաբար աստվածաբանված Քանզի արդարև բարձրաձայն այս խոստովանությունը երեք փառավորյան այդ դավանության Պետրոսին հավատքի վեմ կոչվելու երանության արժանացրեց Կատապարտյալիս մեղավոր հոգին բարե հրաման քո ակնարկությամբ ով դու որ փնտրում ես գերեալիս հրաշանորոք թող արդարացնե Զիքոնն են թեև պարգևներն ու ողորմությունները բայց դու ոչ այնքան քո պարգևներով որքան ողորմությամբ ես հրճակված Քանզի երկրորդը քո փառքն է ավելացնում, իսկ առաջին առաքինական գործի է հայտարար։ Զիպարգևները փոխայնությունն են ծառայության դիմաց, իսկ ողորմությունը բարերարություն մեղավորիս։ Եվ արդ, մարդկային գործերը թող որ չգերազանցեն իրենց զորությամբ քո շնորներին, գթառատ Աստված, Եթե մինչև իսկ անցավոր բնության օրենքներից էլ վեր լինեն նրանք, այլ հաղթող հանդիսանելով քո երկայնամտությունը, երկրածիների ընթացքը երբեք չհավասարվի թող քո գործերին, քանզի և նրանք, որ օրենքների մաքրությամբ իրենց սպարծենում էին, քո արդարության լույսը երբ ծագեց, որ նոր օրենքի ճշմարտությունն էր ծանուցանում, Հրեաներն հետին անձկությամբ լքված ու նվաստացած ավելի քան տարագիրներին, տարագիրներն ողորմելի մարդասիրությանդ կարոտ եղան։ Եվ քանզի ամենայն ինչ հնարավոր է քեզ բարերար, լսիր ողբաձայն պաղատանքներս, որ ուղում եմ քեզ, ողորմիր, փրկիր և մարդասիրիր, զի երկայնամիտ ես դու, Եվ քոնն են քաղցրությունն ու փրկությունը, եւ քավություն եւ փառք հավիտյանս ապրող ազգերից ամեն։ Սրտի խոսքերից խոսք Աստծո հետ, բան ԺԴ։ Պաղատում եմ քեզ լույսի ճառագայթ արքա երկնավոր, Գովյալ անապատում եւ անճառ որդի դումեց Աստծո, ականջ դիր դարձյալ եւ այժմ ահա բարձյալ բարեգութ կյանքի ապավեն, վիրավորյալիս նվազածայն հառաչանքներին, չի խոսված երբեք, թե քեզ ավաչեց ավազակներից խոխողվածը, քանզի կարկամած էր, Ոչ էլ պաղատանքի ձայն արձակեց քո ետևից, քանզի անկրինչ էր կամ մատների շարժումով աղետն ու վտանգը հայտնեց տեսողիդ, քանզի խորտակված էր, ոչ էլ ողբագին արցունքներով լի աչքերը տնկեց բարերարիդ, քանզի վնասապարտ էր և կամ միջդորդի բարեխոսությամբ ողորմածիդ կամքը սիրաշահեց, Քանզի լքված էր ոչ էլ ջախջախված մարմնի արյունով ներկված հագուստները ցույց տալով քեզ գթածից սիրտը ճմլեց քանզի լուսահատ էր ոչ էլ հաստատուն ծնկներով իբրև ոտքի գարշապարով չընթացավ քանզի անկանգնելի էր զիկիսամեր ասել կենթանուն հեռու չէ այնքան մեռելությունից մանավանդ որ խոսքով քո խրատվելուց Ողորմությամբ բարերարվելուց և քո փառքով լուսավորվելուց հետո էլ դեռ ոչ միայն չդադարեց քեզ հակառակ ընթացք բռնելուց,
այլև չընթարկվելով գլուխ բարձրացրած իր թշնամյաց կողմն անցավ և նրանց հետ մեկտեղ դաշն կնքած միաբանեց քեզ ատողների հետ։ Իսկ դու բազմապարքև բարերար, անվոխակալ և ամենափրկիչ, ոչ միայն չհիշեցիր մեղքերն այդ չարագործի, այլև ոչ իսկ խոսքով հանդիմանեցիր, չոտնահարեցիր ընկածին, այլ կարեկցաբար մոտենալով նրան ծայրագույն խնամք ցուցաբերեցիր, քանայպես ըստ Ահարոնյան տկար օրենքի, որ զորավոր է մահ գործելու մեջ, դատապարտի ճանեսքներով և բռնալիր քարաձգությամբ, դու չփութացիր վիրավորվածին խորտակելու և ոչ էլ ինչպես ղևտական առաջնորդ այն թերապաշտոն, որը երկուսի միջև իբրև բաժանող անջրպետ հնի լրումն էր և սկիզբ նորի, և որ հոգեզուրկ ապաշխարության հրավիրակ հանդիսացավ, վիրավորյալի տագնապը տեսար, որ չլինի թե արմատակտուր տապարի օրինակով քո մեջ չարատանջ մահվան պաշտոնը նկատելով սատակի գալիք փորձություններին դեռևս չենթարկված այլ պահպան անուն ասորեստանցի հեթանոսներին, որոնք ստացան իրենց օրենքը հրեաներից ու պահեցին միշտ, մինչդեռ նրանք մոռացան, կծորտվելով մեր բնությամբ խառնված մարմնից վերարկուով, օտար ազգերին էլ ազատության ավետիս համբավեցիր և աստվածային քոնորոգությամբ անապական ձեռք երկարելով մահացու կերպով մեղանչած մարդուն կանգնեցիր դարձյալ իր սերունդներով, տխրաբեկ սիրտն ուրախացիր և վհատյալին հուսադրեցիր և թշվառին զվարթացրիր դարձյալ ավազանի կեներար ոցմամբ և բաժակով լույսի լցրիր, նորոգեցիր հացով քո երկնային առաջական մարմնով, երջանիկների և ընտիրների վերակացությամբ խնամարկեցիր և փայփայեցիր ու դարմանեցիր և հանդարտ ընթաց գրաստի խնամքին հանձնելով նրան անփորձ պահեցիր, մինչև հանեցիր հարկը լուսեղեն։ Առաջին և երկրորդ կենդանատու կտակարանների միջնորդությամբ դարման տարարդու մարդասիրաբար և ինչպես երբեմն Մովսեսին թևատարած արծվի պես ընդունեցիր և բարի եկրի խաղաղ հանգստին առաջնորդեցիր, հրամայելով վարդապետներին, խոսքի կերակրելով սնել նրան, և արդ դու, որ ողջ առավելագույն լույսդ բարության ամեն բանի մեջ բովանդակապես հրաշագործեցիր, ծրվողի գանձը սեփականելով քո ստացվածքը վերադարձրիր քեզ, ինձ էլ ապրեցրու մեղքերի պարտքերն իմ մաքրելով, ով դու, որ պարգևում ես ձրի և հան պատրաստից, շնորիր և ինձ քաղություն և բժշկություն, բարեգութ զորեղ անքնին անեղծ ահավոր օրնյալ միշտ հավիտյանս հավիտենից, ամեն։